Հայաստանի իշխանությունն այսօր ԱԳՆ մակարդակով պաշտոնապես հայտարարում է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի տեքստը ծայրից ծայր համաձայնեցված է, րոպե առաջ կարող ենք ստորագրել։ Այսօր տեղի է ունեցել Լյուքսեմբուրգի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը։ Հայաստանը փոխանցել է Ադրբեջանին խաղաղության պայմանագրի նախագծի 10-րդ հստակեցության խմբագրությունը և նաև գաղտնիք չի արդեն, որ այս խմբագրությունը մեծ հաշվով ներառում է ամբողջապես համաձայնեցված տեքստը, սրանք ամբողջապես համաձայնեցված հոդվածներ են կամ մի քանի հոդվածի համաձայնեցված մասեր։ Եվ ըստ էության սպասում ենք Ադրբեջանի արձագանքին, մենք հավատացած ենք, որ իրական հնարավորություն կա սեղմ ժամկետներում ստորագրել խաղաղության պայմանագիրը և Հարավային Կովկասում մեր մասով երկարատև կայունություն և խաղաղության էջ բացել և դարաշրջան բացել։ Նույն հանդիպման ժամանակ խոսել են նաև Նախիջևան-Սյունիք Ադրբեջան ճանապարհի մասին, որ հնարավոր է արդյոք ճանապարհի վերահսկողությունը փոխանցել մասնավոր ընկերություններին։ Որևէ բան, որը ենթադրում է միջանցքի ստեղծում և դրա վերահսկողության հանձնում որևէ այլ կողմի չի քննարկվում, և մենք ասել ենք, որ Հայաստանի համար երրորդ ուժերի ներկայությունը և երրորդ ուժերի կողմից վերահսկողությունը բացառվում է, մեր համար դա անընդունելի է, այս մեր դիրքորոշման մեջ ոչինչ չի փոխվել, խոսքը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Իրականում, որպեսի մարդկանց մոտ անվտանգության զգացողությունը մի աստիճանով էլ ավելանա, մենք կարող ենք ներգրավել, և սա քննարկվելիք տարբերակներից մեկն է միայն, մենք կարող ենք ներգրավել երկու երկրներում էլ, օրինակ, արտոնագրված մի մասնավոր պահանջորդական ընկերություն, որը գնացքի վրա, գնացքի մեջ կամ, կարող է ուղեկցել բեռները կամ ուղևորներին, խոսքը սրա մասին է, ենթադրվելիք ապաշրջապակվող ենթակառուցվածքի տվյալ դեպքում երկաթուղու երկայնքով տեղակայվող ոչ պետական երրորդ կողմի, ոչ մասնավոր ներկայություն մեզ համար ընդունելի չի եղել, և հիմա էլ չկա, բայց հիմա արդեն վախենամ իսկապես ժամանակ չունենք, շնորհակալություն։ Զուգահեռաբար Ադրբեջանի և Հայաստանի միջև Աստանայում բանակցություններ անցկացնելու առաջարկն ընդունելի է Բաքվի համար, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հիշեցնեմ, որ Ղազախստանի նախագահ Տոկայևն Ալիևին ասել էր, որ պատրաստ է շարունակել Ալմաթիի հարթակը տրամադրել Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի կնքման շուրջ բանակցությունների համար։ Իսկ Հայաստանի ազգային ժողովը վերադարձավ ամառային արձակուրդից ու մեկնարկեց աշնանային նստաշրջանը, քննարկման առաջին հարցը Արցախն է, ավելի ստույգ՝ հակաարցախյան օրակարգը։ Ազգային ժողովի աշնանային նստաշրջանը թեժ է մեկնարկել, երկրի գլխավոր ամբիոնից նորից հնչում են հակաարցախյան հայտարարություններ դարձյալ իշխանականների բերանով։ Այո, մենք ամեն ինչ արել ենք, որ Արցախը ապագա ունենար, բայց Արցախի նորեկ իշխանությունները, որոնք որ ճնշմամբ Արցախի իշխանություններին հեռացրել են, այդ ապագան սկուտեղի վրա դրեցին, նստեցին, հանձնեցին, դրեցին ուղաթիրը և փախան Հայաստան, և եկել են հիմա ստեղ Արցախի ներկայացությունում հավաքներ են անում։ Հայաստանի Հանրապետությունը նման հարց այսօր չունի։ Հայաստանի Հանրապետությունը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը։ Սա արդեն երևի մի 8 անգամ ասել ենք վերջի մի տարվա ընթացքում կամ երկու տարվա ընթացքում։ Թեման չի փոխվում, դարձյալ մեղավորների փնտրտուք է։ Արցախը կորցնելու համար մեղադրում են Արցախի իշխանությանը։ Հետո ասում եք, հրաժարվել եք սրանից, հրաժարվել եք նրանից, հանձնել եք ես, հանձնել եք են Ժորջան, այս ամառային ընթացքը երևի ինչ-որ հիշողության թարմացման անհրաժեշտությունը առաջացնում, դուք եք հրաժարվել Լեռնային Ղարաբաղից։ ԿՊԱ-ական այս պատգամավորը մեղադրում են դիմադիրներին և արցախցիներին, ենթադրաբար մոռանալով պատերազմի ընթացքում Արցախի անօգնական վիճակը, գուցե նաև հենց ԿՊԸ ղեկավարի հայտարարությունը։ Ես ասել եմ, որ ավելի եմ կոնկրետացրել և ավելի կոնկրետ դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող եմ ասել։ 86,600 կիլոմետր տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել և մեր ընկալմամբ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Հայաստանի Հանրապետության 29,842 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի Հանրապետության երեխաները զոհվել են հանուն Ղարաբաղի, Հայաստանի բյուջեից մեծ գումար է տրամադրվել Ղարաբաղի գոյության համար։ Սա Ալեն Սիմոնյանի հայտարարությունն է, դա քաղաքական հայտնի տեխնոլոգիա է, ասում է քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանը։ Այսպիսի տեխնոլոգիաների հետևանքն է, որ մարդիկ հակաարցախյան կեցվածք են ձեռք բերել տարիներ շարունակ։
Չնանով վերջացրեց, վերջալևս մուրացեց այժմ նախագահ Արցախի ներկայացուցիչը, այլև Արցախի հարցը գոյություն ունի, մենք մտած իրականությանը չեն օգտվում։ Այսօր հենց այդ խնդիրը կայանում, որ այսօր իշխանությունները չեն որոշում Արցախի հարցը կա թե չկա, դա արդեն լրիվ ուրիշ կոնտեքստում որոշող հարցեր է։ Ազգային ժողովի նախագահն այսօր առավել քան անզուսպեր հակ արցախյան հայտարարություններ անելիս, անդրադարձավ նաև արցախի պաշտոնյաներին։ Արցախի նախագահի եզրույթ և արցախի պաշտոնյաներ գոյություն չունեն, որովհետև պետությունը լուծարված է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այն տրամադրությունը և դիրքորոշումը ունեն, որ որևէ կերպ չեն ճանաչում Արցախի Հանրապետության գործող պետական ինստիտուտները, նույնիսկ երբեմն շատ անհարգալից ու արհամարական ձևով են արտահայտվում, բայց դա չի նշանակում, թե Հայաստանի իշխանությունները որևէ անելիք չունեն։ Ակտան իր հայրենիքը համարող Ալեն Սիմոնյանը մոռացել է ժամանակին Արցախի մասին խոստումներ նայել այն։ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը ապագա ունի, ծափահարություններ բոլորին։ Սդա Մակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։ Երևանի ընդհանուր իրավասության առաջին Ատյանի քրեական դատարանի կենտրոն նստավայրում էլ շարունակվում էր արդարադատության նախկին նախարար սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանի գործի դատական նիստը։ Նա դատարանին ասել է, որ միջնորդությունների փուլում դատարանն իրեն ու պաշտպաններին զրկել է միջնորդություններն իրականացնելուց իրենց բացակայությամբ քննել է իրենց միջնորդությունները։ Նա նկատեց, դատարանը կարող էր նաև զրկել պաշտպանական ճառի հնարավորությունից և իր ճառի համար երկու աշխատանքային օր խնդրեց։ Տափողականությունը արդեն շատ է նկատելի։ Այսպես ասեմ, հա, դուք ասացիք, այս ամբողջը և պարոն Միրանը Պողոսյան հստակ անդրադարձավ այդ բոլոր խնդիրներին։ Ես խոստանում եմ, որ իմ պաշտպանական ճառը և վերջին խոսքը, չեմ ուզում ասեմ, որ սենսացիոն է լինելու, բացահայտումներ են լինելու, բայց խոստանում եմ, որ այն շատ ու շատ հետաքրքիր է լինելու, և այս գործի հետ կապված, և դրան առնչվող, և ընդհանրապես այն բոլոր հարցերը, որոնց պատասխանները դուք այս ընթացքում ակնկալում էիք, ինչի հետ է կապված այս գործը, սա մենակ իմ գործն է, թե սա շատ ավելի խորքային արմատներ ունեցող գործ է, և այս գործի հետևանքները ընդհանրապես մեր երկրի վրա ինչ հետևանքներ կարող են ունենալ, այդ բոլորի պատասխանները կլսենք։ Ցավոք սրտի, մենք եզակի երկրներից չենք, որտեղ ցանկացած նոր իշխանություն փորձել է իրեն ենթարկեցնել բարձագույն դատական այցյաններին, և այս առումով համաշխարհային փորձը շատ հետաքրքիր, ինչպես ասեմ, հա, հետաքրքիր օրինակներ է տալիս, թե որտեղ է հաջողվել այդ երկրների հետ, ինչ է կատարվել, որտեղ չի հաջողվել, ինչ է կատարվել։ Օրինակներ կբերեք դուք։ Ես իմ ճառում այդ բոլորին կանդրադառնամ։ Եվ երբ որ ես ասում եմ, որ սա իմ խնդիրը չի, այն Հրայր Թովմասյանի խնդիրը չի, ես ասում եմ հենց այդ ամբողջը նկատի ունենալով, ցավոք սրտի, իմ կանխատեսումները այս գործի սկսելուց մի մասը արդեն դարձել է իրականություն։ Ես ունեմ ևս կանխատեսումներ, որոնք անկեղծ եմ ասում, չեմ ցանկանա, որ իրականություն դառնա։ Այսքանը։ Այն, ինչ հիմա կատարվում է Բուհերում, աննախադեպ է, թե իր ծավալներով, թե դրսևորումների ցինիզմով, կոպտությամբ։ Մի խումբ դասախոսներ այսօր Ասուլիսյան հրավիրել լրատվամիջոցների ուշադրությունը հրավիրելով կատարվածին։ Հրացված դասախոսների թվում է նաև քաղաքական գիտությունների տեխնոցու դոցենտ Աբրահամ Գասպարյանը, որի համոզմամբ կատարվածը հստակ քաղաքական պատվեր է։ Երևանի պետական համալսարանում նոր ուսումնական տարին կադրային ջարդով է մեկնարկել։ Մայրբուհից ազատվել են ընդդիմադիր հայացքներ ունեցող դասախոսներ։ Իրենց ազատման պաշտոնական վարկածները դասախոսները ծիծաղելի են համարում։ Հիմնականում նշում են, պայմանագրի ժամկետը լրացել է և չի երկարաձգվել։ Կրթական ծրագրում փոփոխությունը պետք է քննարկվի ակադեմիական օջախում, ակադեմիական միավորում։ Դա և բարձագույն կրթության մասին օրենքն է պահանջում, և ԵՊՀ կանոնադրությունն է պահանջում, և ֆակուլտետի կանոնադրությունն է պահանջում, որ ամբիոններում քննարկվում են կրթական ծրագրեր։ Այսպիսի բան տեղի չի ունեցել։ Ընդդիմադիր հայացքներ ունեցող դասախոսներին աշխատանքից ազատելու հարցում առաջադեմը միջազգային հարաբերությունների և ժուրնալիստիկայի ֆակուլտետներն են։ Միայն քաղաքագիտության ամբիոնից 2024-2025 ուսումնական տարում 4 դասախոս է ազատվել, 1 դասախոսի բեռնվածությունն էլ էապես կրճատել են։ Պետական համալսարանում իրենք ունեն մեկ խնդիր. ազգային պետական մտածողություն ունեցող ուղղամիտ դասախոսների և ուսանողների լսարանային շփում չպետք է տեղի ունենա։
Սայն առանց քաղաքականությունը։ 1400-ից ավելի դասախոս ունի պետական համալսարանը։ Ինչու են հենց այս դասախոսներն ազատվում աշխատանքից։ Նման պատկեր է ոչ միայն պետական համալսարանում, այլև Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանում։ Ըստ դասախոս Թոլա Կակոբյանի, 5 տասնյակից ավելի դասախոսի ազատել են աշխատանքից։ Նրանց մեծ մասը եւս ընդդիմադիր են։ 59-ը, որպեսզի պատկերացնեք, դա համալսարանի աշխատակիցների մոտ 20%-ն է։ Մոտ 20%-ն, դուք հասկանում եք ինչ տվյալ գործն են։ Այո, այդ մարդիկ քննարկում են, այդ մարդիկ նաև մի մասը գիտեմ դատական հայց են ներկայացում։ Ես երբ խոսում եմ Պարոն Գյուրջենյանի մասին, մտքիս միայն Հերոստրատն է գալիս, որովհետև դուք գիտեք Հերոստրատը ով է, որը հին Հունաստանում ոչ մի բանով չկարողացավ պատմության մեջ մնալ, գնաց այրեց Արտեմիսի տաճարը։ Հիմա այրում են Բրյուսովի տաճարը, դա անընդունելի է։ Բուհից ազատվող դասախոսների ճակատագրով անհանգստացած են նաև ուսանողները։ Միջազգային հարաբերություններ ֆակուլտետի ուսանողը զարմացած է։ Մենուա Սողոմոնյանին ազատել են աշխատանքից, սակայն նրա գրած ձեռնարկներով հիմա մեկ այլ դասախոս է դասավանդում։ Մարդկային են բոլոր արժեքները Հայաստանի արբեթյան մասին պատկերացումները, հենց իրենց միջոցով է մեզ տեղ ասելու, կարծում եմ, ոչ այլ ինչ ասա, քան մշակութային ցեղասպանություն։ Քաղաքական հայացքների պատճառով բուհերում դասախոսներ են ազատվում։ Մասնագետներն ասում են, այս քայլով երկրին տարբեր ասպեկտներով վնաս է հասցվում՝ քաղաքական, կրթական ու սոցիալական։ Խախտվում են դասախոսի եւ ուսանողի իրավունքները։ Բացի այդ, մասնագետ պատրաստել է ամենածախսատար ու երկարաժամկետ այսպես կոչված գործարքն է պետության համար, ինչը մսխելը հավասար է երկիրը ներսից քանդելուն։ Ասուլիս հրավիրած դասախոսները նշել են, հարցի շուրջ նաև միջազգային հանրության ուշադրությունն են հրավիրելու։ Անիա Բաղյան, Մհեր Դավթյան, ABC Media։Միջազգային լուրերից Ադրբեջանի սպառազինություն։ Այս երկիրը նախ խոսում է խաղաղությունից, բայց շարունակում է զինվել միջև ատամները։ Ինչ տեսակի զենքերով, ինչ խնդիրներ են պատրաստվում լուծել հարևանները։ Ինքնագնացել հետանային համակարգերն ավելու ավելի մեծ բանջարք է սկսում ունենալ, հատկապես վերջին տարիներին։ Դրանք մոբիլ են, արագագործ, դրանցով հեշտ է աշխատել նաև ճակատի խորքից, հետևաբար ավելի պակաս խոցելի են, քան մնացած ռադիոտեխնիկաները։ Այդ պատճառով ընթացիկ պատերազմում սկսել են ավելի շատ կիրառել հենց ինքնագնացելը։ Ադրբեջանն էլ հետ չի մնում ու ձեռք է բերել չախական արտադրության դիտա ինքնագնացել հետանային համակարգեր։ Ինչ առանձնահատկություններ ունեն այս համակարգերը եւ ինչով են տարբերվում, օրինակ, հայկական զինված ուժերի կողմից վերջերս ձեռքբերված Սեզար հրետանային համակարգերից։ Սկզբում դիտարկենք օրվա հերոսին դիտային։ Այն համարվում է ավելի վաղ չեխական ինքնագնացի Դանայի կատարելագործված տարբերակը, հատկապես որ տրամաչափ համապատասխանեցվել է ՆԱՏՕ-ի ստանդարտներին 155 մմ։ Ի դեպ, Ադրբեջանի լրակազմում ունի նաև Դանա ինքնագնացներ, որոնք կիրառում էր 44-օրյա պատերազմի ընթացքում։ 8 ականի շասիի վրա հավաքված այս ինքնագնացը գրեթե ամբողջությամբ ավտոնոմ է, ինչը թույլ է տվել ազդակազմի քանակը կրճատել մինչև 2 հոգու՝ վարորդ ու հրամանատար։ Մնացած բոլոր պրոցեսներն ավտոմատացված են, ընդհանուր լիցքավորումը ինչն ինքնագնացների համար բոլորովին նոր մակարդակ է։ Հեռահարությունը 39 կիլոմետր է, ռազմամթերքի քանակը 40 արկ։ Ուշագրավ է, որ աշտարակն աշխատում է ամբողջովին ավտոնոմ, անկախ թափքի աշխատանքից, այսինքն եթե արկադրաբար կամ մի դուննավոր ընթացքը կանգնի, այն կարող է կրակել նույն արդյունավետությամբ։ Հենց սա էլ թույլ է տալիս աշտարակը տեղադրել նաև թրթուրավոր շասիի վրա։ Ինքնագնաց համակարգն առաջին անգամ ցուցադրվել է IDEX 2021 ցուցադրությանը և ոլորտի բոլոր գիտակներն ուղղակի հիացած էին այս համալիրով, բայց ինչեցին նաև տարակարծություններ, որ այն ստեղծվել է որպես ֆրանսիական արտադրության Սեզար համակարգերին մրցակից ու այլընտրանք, բայց այդպես է արդյոք։ Նշենք, որ դիտան Դանայի տրամաբանական շարունակությունն է, այսինքն ավտոնոմ հրետանային աշտարակ, որը տեղադրված է 8-ականի Տատրա շասիի վրա։ Անվավոր առաջին ինքնագնացը հենց Դանան էր։ Դրանից հետո միայն 90-ականներին ստեղծված անվավոր ինքնագնացներն իրենց դիրքավորում էին որպես TMG, Truck Mounted Gun։ Ու դա իսկապես այդպես է, օրինակ, նույն Սեզարը ավելի շուտ բեռնատարին ամրացված հաուբից է, այսինքն քարշակը փոխարինել այդ նույն քարշակը կատարող բեռնատարի վրա հաուբիցը տեղադրելով։ Իսկ դիտան ամբողջությամբ ինքնավար աշտարակով հրետանային համակարգ է։ Ու համեմատել այս երկուսն իրար հետ ու ասել, որ մրցակիցներն այնքան էլ տեղին չէ։ Այս երկուսի դեպքում չի կարելի ասել, որն է ավելի լավ ու որը վատ։ Կախված է տվյալ զորամիավորման առջև դրված խնդիրներից։ Սեզարի 5-ում հիմնականում ընկած է բեռնատարի 6 անիվանի շասի, որի վրա գտնվում է հաուբիցով համալրված լաֆետը։
Դասական ինքնագնացներից սրանք տարբերվում են իրենց ավելի թեթև քաշով ու ավելի մեծ մանևրայնությամբ։ Բայց եթե ցանկանում ենք դիտայի հետ համեմատել մեր զորակազմում եղած ինքնագնացները, ավելի տրամաբանական կլինի դիտարկել Սաո Ակացյան, ինչը նույնպես սխալ է։ Քանի որ եթե դիտան կարելի է տեղադրել թե թրթուրավոր թե անվավոր շասի վրա, Ակացյան բացառապես թրթուրավոր տեխնիկա է, իսկ ինքնավարության մասին այստեղ խոսք լինել չի կարող։ Ամեն դեպքում Ադրբեջանն իր զորակազմը համալրած է եւս մեկ գերժամանակակից ու բավական հաջող հրետանային համալիրով եվրոպական արտադրության։ Նշենք, որ այս համակարգերն ապացուցել են իրենց արդյունավետությունը ռուս-ուկրաինական պատերազմում։ Եվրոպան մեծ խմբականակներով այս համակարգերն ուղարկում էր Ուկրաինա։ Թե ինչ նպատակներով Ադրբեջանն այն կկիրառի ու ինչու Հայաստանն իր հակադարձումներում չի դիտարկում նաեւ այս տարբերակը, հայտնի չէ։ Աղվան Ասոյան, ABC Media։ Գազա ու Իսրայել. Հնդկաստանի գերագույն դատարանը մերժել է Գազայի հատվածում Հնդկաստանից Իսրայելին զենք վաճառելու և ռազմական օգնության սահմանափակման վերաբերյալ միջնորդությունը։ Պաշտոնական կայքում տեղադրված հայտարարության մեջ ասվում է, որ գերագույն դատարանը չի միջամտել երկրի արտաքին քաղաքականությանը։ Իսրայել զենք արտահանող հնդկական ընկերությունները մատակարարումները դադարեցնելու դեպքում պատասխանատվության կենթարկվեն պայմանագրային պարտավորությունների խախտման համար։ Միջին Ասիայից միջև մերձավոր արևելք, Ամերիկայից միջև Ռուսաստան, հանգստյան օրերին ամբողջ աշխարհում նոր մարտահրավերներ են գրանցվել։ Միջին Ասիա, Ուզբեկստան, Տաշկենտ, 3.6 մագնիտուտով երկրաշարժը տեղի ունեցել խորությունը եղել է 10 կիլոմետր։ Ստորգետնյա ցնցումների ուժգնությունը կազմել է 2 բալտ, ուժասների և ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Յագի թայֆունը, որն Ասիայում այս տարի մոլեգնող ամենահզոր փոթորիկն է, մեծ ավերածություններ է արել Վիետնամի, Հյուսիսում, Չինաստանի, Հայնան կղզում և Ֆիլիպիններում, տասնյակ մարդկանց կյանք խլելով։ Վիետնամի օթերևութաբանական գործակալությունը սեպտեմբերի 8-ին հայտարարել է, որ թայֆունի հզորությունը նվազել է, սակայն դեռ կա հեղեղումների և սողանքների վտանգ։ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում ըստ նախնական տվյալների զոհվել է առնվազն 3 մարդ։ Թայֆունը հեղեղումներ է առաջացրել, հազարավոր ծառեր տապալել և տներ վնասել։ Ընդհանուր առմամբ Վիետնամում թայֆունի զոհերի թիվը հասել է 14-ի։ Կիրակի ուշ երեկոյան Իսրայելը հարվածներ է հասցրել Սիրիայի համային ահանգի գյուղական տարածքներին, սպանելով առնվազն 5 քաղաքացիական անձ։ Հարձակումների հետևանքով թիրախ է դարձել ռազմական խոշոր հետազոտական կենտրոն։ Իսրայելը կիրակի հարվածել է նաև Գազային, ինչի հետևանքով սպանվել է արտակարգ իրավիճակների ծառայության փոխտնօրենը, նրա հետ զոհվել են նաև ընտանիքի 4 անդամը։ Հոկտեմբերի 7-ից ի վեր իսրայելական հարձակումների հետևանքով միայն արտակարգ իրավիճակների ծառայության 83 աշխատակից է զոհվել, իսկ Իսրայելը դեռևս չի մեկնաբանել Մորսի իմահը։ Իսրայելին սանձող Իրանի պատասխանը կտրվի անորոշ ժամկետում։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ մայոր Ալի Աբդոլահին ասել է, որ Իրանը կոշտ պատասխան կտա թշնամիներին Թեհրանում որպես հյուր գտնվող Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանության համար, սակայն դրա ժամանակը դեռ հստակ չէ։ Գործողությունների պատասխանը տարբեր կլինի պարամետրերով և հզորությամբ։ Ռուս-ուկրաինական հակամարտություն։ Կիևում պայթյուններ են որոտացել Ուկրաինայի թվային փոխակերպման նախարարության առցանց քարտեզների տվյալներով, օթային տագնապ է հայտարարվել Կիևի, Սումիի, Պոլտավայի, Չերնիգովի և Չերկասիի մարզերում։ Իսկ Ռուսաստանի հետ բանկային գործարքների պատճառով Միացյալ Նահանգները ուժեղացրել է ճնշումը Թուրքիայի նկատմամբ։ Դեռ հայտնի չէ, երբ կկարգավորվի Ռուսաստանի և Թուրքիայի միջև բանկային փոխանցումների խնդիրը։ Ավելի վաղ Անկարայում Ռուսաստանի Դաշնության դեսպան Ալեքսեյ Երխովը հայտարարել էր, որ Ռուսաստանի և Թուրքիայի միջև փոխադարձ հաշվարկների խնդիրը պահպանվում է, կան փոխանցումների արգելափակման և հաշիվների փակման դեպքեր։ Թուրքական բանկերում հաճախակի են դարձել Ռուսաստան ապրանքների տարանցում իրականացնող ընկերություններին ճնշելու դեպքերը։ Իսկ վերջում Միացյալ Նահանգները 21 լրտես արբանյակի արձակել ուղեց իր արբանյակներով հրթիռի արձակումը Կալիֆոռնիայում գտնվող ամերիկյան Վանդենբերգ տիեզերական ուժերի բազայից իրականացվել է սեպտեմբերի 5-ին տեղական ժամանակով 20:20-ին։ Մանրամասն տեղեկություններն արբանյակների նշանակության և դրանց քանակի մասին խիստ գաղտնի են։ Նանա Հերապետյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։ Եվ վերջում 83 տարեկանում մահացել է ուրախների և հնարամիտների ակումբի հաղորդավար Ալեքսանդր Մասլյակովը։ Հեռուստահաղորդումը նավարում էր 1964 թվականից, որի ղեկավարն էր հենց այդ ժամանակվանից։ Նրա կյանքի ու գործունեության մյուս մանրամասները տեսանյութում։ Хорошо, когда хорошо, хорошо, когда весело, хорошо, когда человек, с которым ты общаешься, у него есть чувство юмора, хорошо, когда тебе приятно.
Եվ լավ էր, երբ հումորն ուներ Ալեքսանդր Մասլյակով, ուրախների և հնարամիտների ակումբի լեգենդար հաղորդավար, հումորիստ, արվեստի վաստակավոր գործիչ։ Մասլյակովը ծնվել է 1941 թվականի նոյեմբերի 24-ին Եկատերինբուրգում։ Մոսկվայի տրանսպորտի ինժեների ինստիտուտի 4-րդ կուրսում էր, երբ մուտք գործեց հեռուստատեսություն։ Նա դերասան էր ուզում դառնալ, հայրը սակայն որդուն որպես ինժեներ էր տեսնում։ Վдруг придёшь, покажешь свои таланты, а тебе скажут: спасибо, но не надо, лучше в инженеры. Так вот, чтобы этого не услышать, я как бы отложил на потом, наверное, как-то в подсознании, визит в театральный вуз и пошел в инженеры. Инженерից դերասան դառնալը շատ հարթանցավ. Мы начинаем КВН. Վարել է բարև, մենք փնտրում ենք տաղանդների, ապա մի աղջիկներ, երիտասարդների հասցեները, սպրինտ բոլորի համար, վիրաժ, ուրախ երեխաներ, 12-րդ հարկ, ծրագրերը, ուր ինչպես նաև ուրախների և հնարամիտների ակումբը։ Մասլյակովը հեռուստատեսությունում իր նշանակալի ազդեցությունն է թողել ռուսական մշակույթի զարգացմանը։ Так и живем. Я таскаю все. Вот свидетельство. Женщины сидят, а сын говорит, интервью дает, я чай приношу. Вот так у нас. Ալեքսանդր Մասլյակովն ամուսնացել է 1971 թվականին, կնոջ Սվետլանայի հետ աշխատել է 1966 թվականից. Ունեն երկու երեխա. Ну, давай поженимся. По молодости, что не сделаешь? Я тут же спросила, когда? Это было летом, он сказал осенью. Մասլյակովը մահացավ սեպտեմբերի 8-ին Քաղցկեղից, թողնելով զգալի ներկայություն ու հետք ռուսական հումորում ու հեռուստատեսությունում։ Անիա Բախյան, Գեղամ Ղազարյան, ABC Media.